Մինչ ճոխրիկի պատմության անդրադառնալը կցանկանամ ավելացնել նաև, որ մինչ փառատոնի բուն համերգային մասին անցնելը, մենք նաև ունենք մասնակիցների ձեռքի աշխատանքների ցուցադրություն և փառատոնը մեկնարկելու է բոլոր կազմակերպությունների սաների ներկայացրած ձեռքի աշխատանքների ցուցադրությամբ ու նաև ունենալու ենք ազգային պար բոլոր մասնակիցների և հյուրերի մասնակցությամբ։ Այնուհետև արդեն համերգային մասը կմեկնարկի 19:00-ին։ Ճախրուկը իր թռիչքը սկսել է 2019 թվականից, երբ Անյան և Անահիտը առաջին անգամ ոտք դրեցին Խարբերդի մասնագիտացված մանկատուն, և ի սկզբանե նպատակը Ճախրուկ փառատոնը չէր, այլ փառատոնը ստեղծվել է արդեն շուրջ 2 տարի հետո, 2021 թվականից ամենամյա արդեն ունենք Ճախրուկ միջազգային փառատոնը։ Կարծում եմ Անահիտը կամ Աննան ավելի բովանդակալից կներկայացնեն Ճախրուկի ստեղծման սկիզբը։ Դե երևի տեղյակ եք, որ ես և Անահիտը երաժիշտ ենք, նվագում ենք ազգային, տիրապետում ենք ազգային գործիքների, և շատ կարևոր էր, որ իրենցից յուրաքանչյուրը կարողանային թե նվագել, սովորել, թե երգել։ Ունենք երգձայն երգչախումբ, ունենք դուդուկահար, հարվածային գործիք նվագող մեր ճախրուկները, ունենք հրաշալի տաղանդավոր դաշնակահար, և այդպես ձևավորվեց մեր Ճախրուկ էթնո երաժշտախումբը։ Մեր ամբողջ երգացանկը հենց ազգային երաժշտության հիմք ունի։ Կարևորում ենք այդ, որովհետև իսկապես ամբողջ պրոցեսը, որ ընթանում է, ինքը յուրաքանչյուրիս համար համ բուժիչ է, համ յուրահատուկ է։ Մենք ինքներս կապ ենք հաստատում մեր խորանգիտակցական շերտերի հետ և կարևորում ենք այդ ամենը։ Բացի էթնո երաժշտախումբ ստեղծելը, Խարբերդի մասնագիտացված մանկատան ճախրուկներից բաղկացած, սկզբնական շրջանում ազգային հոգևոր երաժշտությունը հնչեցնում էինք խմբասենյակներում, այսինքն այն մարդկանց համար, ովքեր հնարավորություն չունեն ընդգրկվելու էթնո երաժշտախմբի մեջ, և վերջերս արդեն որպես կլինիկական հոգեբաններ հետազոտություն, ասեմ, երևի, և արձանագրեցինք այն արդյունքները, որ հոգևոր և օրորոցային երգերը շատ խորը բուժիչ ազդեցություն են ունենում մարդու հոգեկանի վրա, և այստեղ շատ կարևոր հանգամանք ես նշեմ, որովհետև մեր Ճախրուկի հենց գաղափարը, ճիշտ է, փառատոն, համախմբել բոլորին և այլն, բայց ինքը շատ խորքային ուղերձներ ունի։ Սկսած այն հանգամանքից, որ մարդիկ հայտնվում են մանկատներում, թե ինչ շեղումներ է տալիս, ինչ խնդիրներ է առաջ բերում մեր ներսում այդ հանգամանքը։ Մենք աշխարհը ճանաչում ենք մենք մեր մոր շնորհիվ, և երբ որ այդ կապը կյանքի ինչ-որ մի փուլում խաթարվում է, առաջ են գալիս, բացի ի սկզբանե ի ծնե ունեցած ֆիզիոլոգիական մեր խնդիրը, ունենում ենք արդեն հոգեկան խանգարումներ, և օրորոցային երգերը, հոգևոր երգերը իրենց մեջ ամփոփելով այդ խորը բովանդակություն, այդ հզոր էներգիան, կարողանում է արդեն անկախ մեր ունակություններից ընկալելու երաժշտության, մեր հոգեկանը իր հստակ բուժման պրոցեսը իրականացնում է, և այդ աշխատանքը մենք իրականացրել ենք և արձանագրել ենք բոլոր արդյունքները պալիատիվ բարդ խմբասենյակներում այն մարդկանց համար, ովքեր չունեն հնարավորություն իրենց ցավը արտահայտելու, ոչ ֆիզիկական, ոչ հոգեկան։ Արդեն վեցերորդ անգամն է, չէ՞, անցկացվում փառատոնը։ Փառատոնի գլխավոր ուղերձը ո՞րն է այս ընթացքում մարդկանց ընկալումների, մոտեցումների առումով, ինչ օգնեց փոխել։ Ֆիզիկական հնարավորությունները ոչինչ են, եթե չունես հոգու թռիչք։ Այս գաղափարախոսությունն է առաջ քաշում փառատոնը և առհասարակ Ճախրուկը։ Եվ փառատոնի շրջանակներում, փառատոնի պահին ստեղծվում է մի զորավոր դաշտ, կարող եմ ասել, և այդ դաշտում յուրաքանչյուրիս, ամեն անգամ նույնիսկ մեզ, երբ որ կապ չունի, որ վեցերորդ անգամ մենք դրա մեջ ենք, ու հանդիսատեսին, բոլոր մասնակիցների համար ստեղծվում է մի դաշտ, որ այդ դաշտում դու ուղղակի շատ հարցերում ինքդ քո հետ մենակ ես մնում, շատ տեսանկյուններ ես սկսում վերանայել, ու երբ որ շատ հարցերի պատասխաններ գտնում ես դու քո մեջ, էլ սկսում ես տեսնել ուղղակի բաներ, որոնք որ ուղղակի դու դրանք չէիր էլ տեսնում։ Ուղղակի պետք է շատ, շատ բաներ քո մեջ վերագտնես, մյուս հարցերը ավելին տեսնելու համար։ Իսկ օրինակ մեկնարկային կհիշեք, երբ նոր էիք սկսում գործունեությունը, նոր էր երաժշտախումբը ձևավորվում, նոր էինք սկսում հյուրախաղերի գնալ տարբեր դպրոցներում, այլ վայրերում համերգներով հանդես գալ, ընկալումները ինչպիսին էին, մոտեցումները ինչպիսին էին ու հիմա ինչպիսին են։ Ես միշտ, այո, ես միշտ զուգահեռ եմ տանում, ասում եմ, մինչ երեխաների կատարումը եւ կատարումից հետո, մեկ այլ բան է, երբ որ դու խոսում ես ճախրուկի մասին, եւ մեկ այլ բան է, երբ որ դու լսում ես ճախրուկին։ Միանշանակ դա տարբեր տեղեր է տանում եւ միանշանակ կարող եմ ասել, որ ճախրուկին ձեզանից յուրաքանչյուրը պետք է լսի, որովհետեւ ինքը քեզ հնարավորություն է տալիս ներքնայնանալու եւ մի ամբողջական մաս կազմելու ինքդ քեզ հետ։ Դե միանշանակ սկզբնական շրջանում փոքր-ինչ դժվար էր, այսօր շատ ավելի հեշտ է, այսինքն արդեն ցանկացած տեղ մենք կարող ենք համերգներ ունենալ, ցանկացած միջոցառումների կարող ենք մասնակցել։ Սկզբնական փուլն էր դժվար, որպեսզի մարդիկ կարողանան ընկալել, որ ճախրուկները կարող են եւ ի վիճակի են նվագել հայ ազգային երգերաժշտություն։